Բարև ձեզ, հարգելի հանակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը։ Այսօր մենք 4 հոգով ենք. Արմենակ Աբրամյանին, որին դուք ճանաչում եք Մարսելից, Լուդվիգ Պետրոսյանը Ջավախքից և Արամ Մկրտչյանը Գերմանիայից։ Արամ Մկրտչյանը ոսոր առաջի անգամն է ձեզ հետ առնչվում, հետևաբար մեր խնդիրն էր Արմենակ Աբրամյանի հետ այսօր արտարծել այն հարցը, թե ֆրանսիացիները Կիլիկիայի նկատմամբ վարած քաղաքականությունը 21 թվականին ինչով է պայմանավորված։ Մի անգամից խոսքը տալիս եմ նրան, որպեսզի նա պատմական այս առնչությունները հաստատողտով կամ ինչ-որ ձևով մեզ պատմի իրականությունը։ Խնդրեմ, Արմենակ, եթերում եք դուք։ Այո, ողջունեի բոլորին, սիրելի հայրենակիցները։ Հիմա այսօր ելույթը կուզեինք ունենալ և ներկայացնել Կիլիկիա, Ֆրանսիա և հայերի ցեղասպանությունի հարցը, բայց առաջ կուզեի նախապայմանները ներկայացնեմ, որ ես ոչ մեկ անգամ չի պիտի խոսիմ հայկական ցեղասպանությունից և առանց մոռանալով, որ անցյալ տարի նշեցինք Ադանայի զոհերի հիշատակը 100 ամյակն է։ Կիլիկիան և Արևմտյան Հայաստանի հայերի հարցը գազմագերպչական հարցով սկսավ ազգային սահմանադրությանի ժամանակ 1860-ից։ Ամենշաբես 1860-ից հետո Աբդուլամիդը երկուսը սկսավ ջարդեր գազմագերպել Զեյթունի և Սասունի մեջ։ Այն ժամանակ Ֆրանսան բողոքեց և այդ բողոքումը գայնեցավ այդ ջարդերը, սենտե այդ բողոքումից հետո Աբդուլամիդը գայնեցավ ջարդերը։ 1876-ին պատասխան տվավ Աբդուլամիդը, սենտե սպանեցին Ֆրանսիայի և Գերմանիայի կոնսուլները Սալոնիկում և անջ սպանությունից հետո սկսան Բուլգարիայի ջարդերը։ Ամիջապես այդ ջարդերից ժամանակ Ռուսաստանը ինքը պատասխան տվավ և ազատագրվեցավ Ռուսաստանը Բուլգարիանը։ Գրգարյանը և Արևմտյան Հայաստանը։ Մարդի 3-ին 1878-ը ստորագրեցին Թուրքիան և Ռուսաստանը Սան Ստեֆանոյի տաշնագիրը, որ մեջը նշված էր, որ նշված էր Հայաստան բառը, Հայաստան, ասենք թե Արևմտյան Հայաստանի մասին նշված էր Հայաստան այն ժամանակ։ Եվ Աբդուլ Ամիդ երկուսը ինքը ասկրծավ, որ Հայաստան բառը նշված էր և սխալ կայլ մներ իրեն համար, պայմանավորվեցավ անգլիացիներուն հետ, որպեսի Կիպրոսը փոխանցե անգլիացիներուն և նույն ժամանակ փոխեն Սան Ստեֆանոյի տաշնագիրը Բերլինին տաշնագիրով, ուլիսին 1878-ին, և հանեցին Հայաստանի պարը ատնոր տաշնագիրի մեջ։ Այդ ձևով Աբդուլամիդ երկուսը 1890-ից սկսավ գազմագերբել և ստեղծեց Ամիդյան գունդեր, ասենք թե ավակեցավ քյուրդերը և քյուրդերի ղեկավարները Ադուկ գունդը ստեղծելու համար, Ադուկ գունդը մեկ նվադագով Արևմտյան Հայաստանի հայությունը, Զեյթունի, Սասունի հայությունը ոչնչացնելու համար։ Այն ժամանակ 1894-ից մինչև 1896-ը մենք Արևմտյան Հայաստանի հայությունը ունեցանք 300,000 զոհեր, չի հաշված հայերը, որ
զոհվեցին սովից, եւ չիաշված հայերը, որ ստիպված գրոնը փոխեն եւ իսլամ դառնան, իսլամացած մուսուլման դառնան։ Մոտ ամբողջ, որ մենք հիմա ներգայացնենք, գրնանք ապացուցել անշուշ, որովհետեւ բավական ֆրանսական արխիվների մեջ բավական նյութեր ունենք, եւ Ժան Ժորեսի գոմեն, եւ ասենք թե անժամանակի երեսփոխաների գոմեն, վարդամավորների գոմեն, եւ չիաշված դեսպաների գոմեն, որ շնորհքով ներգայացեցին ամինյան ջարդերը։ Հիմա աստեղ մեկ հատ խնդիր ունենք, ինչու համար մենք հայերը ամիդյան ջարդերը չենք տնել ուղագի ցեղասպանության, հայերի ցեղասպանության ժամկետի մեջ։ Սա շատ լուրջ հարց մնե, որովհետև եթե գխոսինք միջազգային դատարան տանել ցեղասպանությունը, մենք որպեսի զոհեր, մենք պետք է անպայման ամիդյան ջարդերը տնենք ցեղասպանությունի ժամկետի մեջ։ Եվ բավական ճիշտ ասած նյութեր եւ արխիվներ եւ աշխատանքներ կան հապացուցելու համար, որ սա կազմակերպված Բեդուչունի գոմեն, Աբդուլամիդի գոմեն կազմակերպված ոչիչասման մնե հայերի ամտեն։ Ամիջավես Եվրոպան եւ անշուշ Ֆրանսա ռեֆորմների ծրագիր ներկայացեցին, ամիջապես Ֆրանսա մասնակցեցավ անշուշտ, որպեսի Կիլիգիայի եւ Արմենիան Հայաստանի հայությունի հարցը լուծվի, ասենք թե անոնք, ասենք թե հայերը որպեսի բնիկ ժողովուրդ դեղում հադուկ իրավունքներ ունեն եւ իսկապես պետք է ապահովենք այդ ժողովուրդը, որպեսի այդ ցեղասպանությունի կամ ճարտերը չշարունակեն։ Պետք է հասկանան, որ անժամանակ այդ ռեֆորմները, այդ ռեֆորմների ծրագիրը, որ Ֆրանսան ալ մասնակցեցավ, ուղղակի գաբունեին 6 նահանգներ ունեն, ասենք թե Էրզրում, Տիգրանագեր, Բիթլիս, Վան, Տրեբիզոն, Սեբաստիա եւ անշուշ Կիլիգիա, որովհետեւ լավ գիտեք, ինչ հարաբերություններ կան Ֆրանսիայի պատմությունի մեջ եւ Կիլիգիայի պատմությունի մեջ։ Հիմա անժամանակ բարոն Կամբոնը ճիշտ գսեր, որ անպայման պետք է մտցնենք հայոց հայերի մեջ իգնորյունի եւ ազատությունի միտքերը։ Ասենք թե ճիշտ է, որ մերոնք անժամանակ մասայական ծևով գսեն ժողովրդի մեջ ադանգ իգնորյունի կամ ազատությունի ադանգ միտքերը չիգար, եւ ֆրանսասիները անոնք ադանգ, ասենք թե առաջարկությունը ներգայացնեցին, որ մենք պատրաստ ենք հայությունը, որ իսկապես ազատ զգան Օսմանյան կառուցության մեջ։ Այս Աբդուլամիդ երկուս եւ Գիյոմ երկուս Գերմանիայի Գերմանիայի տակավորը ամիջապես միացան եւ բավական ուժ ստացեցին։ Անժամանակ ինչ գսեինք, մեթոդը, աշխատանքը գերմանական էր, այս կորզը թուրքական էր, եւ իսկապես գերեվար եւ գրնանք ապացուցել ադալ, որ գերմանացիները բավական պատրաստեցին թուրքերը եւ ռազմական ծևով եւ ստրատեգական ծևով, դարձ ծևով պատրաստեցին թուրքերը, որպեսզի թուրքերը թիմանան եւ ուժը ստեղծեն։ Այն ժամանակ մեկ հատ մասոնական շարժում սկսավ Սալոնիկում,
ֆրանսերեն դասենք union et progrès եւ այդ մասսայական շարժումը պատրաստեցավ երի թուրքերի ուսակցություն այդ երի թուրքերի ուսակցությունի մեջ երի թուրք ասեն բայց այդ երի թուրքերի ուսակցությունի մեջ մինակ թուրքերը չկար գազ դարբեր նացիոնալիտեի դարբեր ժողովուրդների ներգայացուցիչներ գար քյուրդեր գար հայեր գար զազաներ գար թուրքեր բալկանիստանալ մարտիկներ գար եւ ըստ եդեցին այդ երի թուրքերի ուսակցություն ազատելու համար Աբդուլամիդից ցույց են միտքը այնալ որ պետք է դուրս գան Աբդուլամիդից հիմա ինչու համար պետք է բաժնվեն ինչու համար պետք է բաժանվեն Աբդուլամիդից հիմա ասել ես մի ադուկ աշխատանք կարտացել եմ որ Աբդուլամիդը ինքը ասենք այն ժամանակ եվրիները դիմեցին Աբդուլամիդին որպեսի Պալեստինը փոխանցե իրենց Աբդուլամիդը չուզեց Պալեստինը եվրիներին փոխանցեն եւ բաժարմն է որ այդ մասսայական գազմագերբությունը ինքը առանձին ուժ ստիած է Աբդուլամիդից ազատվելու համար այս խնդիրը այննա որ 1908-ից հետո, մեկ տարից հետո, ասենք թե այդ փոփոխությունից հետո, երի թուրքերը ուղղակի կազմակերպեցին թուրքական ժողովրդին այդ ժամանակ Կիլիգիայից մեջ, Կիլիգիայի ջարդերը, ասենք թե երկու ամսվան մեջ թուրքական ռեգավարությունը, որ երի թուրքեր ան ժամանակ, գազմագերբեց հայերի ջարդը եւ մոտ 30,000 հայերը սպանեցին։ Ան ժամանակ ադուկ թիմում ստացել են Բժիշ Բաբիկյանն է անունը, ինքը երի թուրք է, Բժիշ Բաբիկյանը։ Եվ ինքը ուսումնասիրել Ադանայի ջարդը, Կիլիգիայի հայերի ջարդը եւ Թիմում դուրս պատրաստեցավ, ներգայացնելու ինչ պատահեցավ եւ ուղղակի նշելով, որ ռեգավարությունը մասնակցեցավ դարբեր ձևով այդ ջարդը։ Այդ բաժարով երկու ամիս վերջը սպանեցին Բաբիկյանի, բարոն Բաբիկյանի, բժիշկեր։ Այդ Բաբիկյանի Թիմումը գա եւ ունենք, ասենք թե Երուսաղեմի արխիվների մեջ կա օրիգինալը, եւ մենք կոպիները ունենք մեր մոտ։ Այդ ի՞նչ կա կարևոր, ինչու համար ասենք թե 1909 Ադանայի ջարդերը մեզի համար շատ լուրջ պամմն է, որովհետեւ իսկապես գերեվա ինչպես պիտի շարունակեն հայերի ոչնչացմանը, ասենք թե ինչ մեթոդով Եվ եթե շնորհքով ուսումնասիրենք ան ժամանակի մեթոդը, կգնանք ամաբեր տնենք, ասենք թե 1915-ի մեթոդները։ Նույն ժամանակ Ֆրանսիայի բանակը Կիլիգիա է, Ադանա է, Մերսինն է, եւ ֆրանսական բանակը բավական օժանդակ է, ասենք թե հայերի, պախիստականների Եվ դարան պախիստակաները կամ Կիպրոս կամ Եգիպտոս ան ժամանակնա։ Սկսավ այդ դերապոխմանի, ասենք թե պախիստակաների դերապոխմանի հարցը։ Բայց Ֆրանսա ներգա էր, բայց ան ժամանակ Ֆրանսա ուրիշ խնդիր, ասենք թե չի բողոքեցած։ ներգա էր եւ օգնեցին ասենք թե պախիստակաները, բայց ուրիշ բան չէին։ Հիմա մինչև 1914-ը
Արևմտյան Հայաստանի մեջ տարբեր դեղերով այդ ճարտերը շարունակեցին։ Ադալ պետք է ճիշտ հասկանանք, ասենք թե երբ գսենք ցեղասպանությունը սկսավ 1915-ը, մենք աստեղ սխալվենք։ Մի բան խնդրեմ, երկար ասեցիր մի բան, որը բոլորին հայտնի է, և ավելի վատ ասեցիր, որ դու պատճառականությունը չասեցիր, որ ջարդեր պարտես պոպոքի մասին է խոսքը, Թուրքիայում ծայր առած, պատճառը ինչ է, Զեյթունի ապստամբությունը, հետո այսպես, ինչ է նշանակում ջարդեր, ցեղասպանություն, եթե տենց ասենք, պետք ասենք ֆրանսիական հեղափոխությունը Ռոբեսպիերի ժամանակ, հետո Նապոլեոնի, ցեղասպանություն էր, Բաստիլի գրավումը ցեղասպանություն էր, հիմա Զեյթունի ապստամբությունը զինված ապստամբություն էր, թե զինված չէր, եթե զինված էր, ինչի մասին է խոսքը, ապստամբություն, որը դուս է եկել ինքնակալության դեմ, ի՞նչ ջարդերի մասին է խոսքը, ցեղասպանության հոդվածը որտե՞ այդտեղ, ապստամբում ես, կանոնավոր զորքը գալիս է, կռվում ես, հետո պարտվում ես, մեռնում ես, բռնում են, պատժում են, ջարդերով ո՞ր պիտի ասենք սենց ջարդերով, երբ գսեմ ջարդի մասին, ես չեմ խոսի պատերազմի մասին, երբ ջարդերի մասին գխոսիմ, որ մեկ հատ բանակը երթա քյուղի մեջ և գսպանե երեխաները, աղջիկները, գիները. Ինչի միակ պատճառը ասա, տեսնեք այդ Զեյթունի ապստամբություն ի՞նչ եղավ, պետք է ասես Մարդիրոսը իջավ շուկա, թուրքերին ասես տես միսը քանիս է, նրանք էլ ասեցին հայերին չենք ծախում, քիթ ու բերանները կռիվ, էստիս ծայր առավ հակասությունը, հետո էստի գնացին գյուղի տղաներին բերեցին, բազարի թուրքերին ջարդեցին, հետո կառավարությունը եկավ, ասաց եկեք պտրնեմ, նրանք էլ կրակեցին, ըստենց սկսով թնդանոթները բերին, բաներ անին, մի բանով ասա, որ մենք մի քիչ համոզվենք, լսողներ լասեք, թե որպեսզի մենք հասկանանք, այդ պրովոկացիա էր, այդ ովոր որ եղավ Զեյթունի ապստամբությունը, որտեղ ձեր ղեկավարվում, իմաստն ինչ էր, շարժառիթը ինչ էր, էսի մի հատ հասկանանք։ Այո, հիմա ինչպես է կարևոր, կարևոր է, որ հասկանան, որ ոյև է ժողովուրդը, որ ուզում է քիչ իրեն ղեկավարի, եթե ամիջապես պետությունը պետք է ջարդի կամ սպանի կամ ոչնչացնի, այստեղ ասենք թե ոչ մի բաժար չի գա, որ տուն մեկ հոգի, երկու հոգի, տաս հոգի բաժարով տուն մաքրես մարդայական սևով մեկ այլ ժողովուրդը, ասենք թե լավ, թող 10 հոգի, թող 100 հոգի բաժարով խնդիրներ ունեցան, թող այդ 100 հոգին դեղափոխեն, դատ տնեն, ասենք թե դատարան տնեն, բան տնեն, դատարան անցնեն այդ 100 հոգի և վերջ, այս սա բաժար չէ, որ տուն պիտի 100,000 հոգի այդ 100-ի դիմաց սպանես և ոչնչացնես, ճիշտ է, ըսել է, ըսել է, ցաղսեր կողմալ, հիմա բայց ի՞նչ անենք դրանց, մենք հիմա դիտանք դրանց, ի՞նչ անենք, որ այդ 100-ին փոխարեն 1,000-ին սպանեն, չէ, մենք պետք է ապացուցենք, չէ, որ այդ ճարտերը, որ եղեր են, ցեղասպանություն են, այդ Զեյթուն է, իհա Զեյթ 1860-ից գսես, ես չէ, նորեն գսեմ, երբ Աբդուլամիդը որոշեցավ Համիդյան գունդերը ստեղծելու, չէ, Համիդյան գունդերը եկեք սկզբից, չէ վրազեք, քանի որ դու չէիր վրազում հանգամանորեն Զեյթունի վրով անցար, մի քեզի ասեմ Զեյթունյան ապստա, դու մոռանում ես, որ Օսմանյան կայսրության հետ գործ ունես, այն ժամանակ, երբ որ բռնվեց Զեյթունի ապստամբությունը, որը մենք համարում ենք առաջի ըմբոստությունը կանոնավոր իշխանությունների դեմ, ասում ենք, այդ ժամանակ Օսմանյան կայսրությունը տարածված էր Հուսիսային Աֆրիկայից Արաբական թերակղզի միջև Եմեն, Իրաքով, Միրաքով, Եղաշ չեղածով, հլը Բուլղարիան Շիպկա-Միպկա ռուսները չէին մտել, 1870
Եվ Հունաստան սաղ մեջն էր Բալկաններով։ Այս առաջի ապստամբությունն էր, թե այդ Օսմանյան կայսրության մեջ էլի տեղերի ցելել էին անտանելի լծի դեմ պայքարելու։ Մի երկու խոսք պետք է ասեմ։ Կար այդպիսի դեպք։ Չգիտեմ։ Ինչ առաջ խոսեցան Բուլղարիայի մասին։ Բուլղարիան հետո։ Խոսեցան։ Բուլղարիան հետո։ Առաջինը Զեյթունն է եղել։ Զեյթունի ապստամբությունը, որը որ ջարդել ասեցիր։ Հետո ռուսները հրահրեցին, որ Բուլղարիան դուրս գա Շիպկարի ճակատամարտով, հիշում ես էդի։ Եվ Թուրքիան պարտվեց նաև, հիշում ես, Խրիմի բանի և կոնտրիբուցիա մուծեց ռուսներին այդ թվերին։ Այո։ Դա էլ գիտես։ Դրամարկեսեմ, աստեղ բաժարչեն, բաժարչիկա, որ դուն պիտի ոչնչացնես ժողովուրդը։ Ամենքը դադարան չենք, որ դրան ասենք պատճառ չկա։ Ուր է այդ մարդը, հետը կռիվ են տալի, չգիտենք։ Կամ պատմությունն են քննում, կամ ուր են կետում այսօրվա խոսակցությամբ։ Մի հատ իմանանք ուր են կետում նոր։ Սուլթան Համիդները նրա ընկերոջ վրա էլ։ Հիմա Զեյթունի ապստամբությունից հետո ի՞նչ մեջտեղ եկավ Օսմանյան կայսրության մեջ, որը հայերի համար ստեղծեց պայմաններ։ Էդի հիշում ես։ Սա շատ կարևոր թեման է, անշուշտ։ Սուլթանը, Օսմանյան կայսրությունը առաջին անգամ իր կայսրության մեջ առանձին ժողովրդի տվեց առանձին սահմանադրություն։ Սահմանադրական ազատություններ տվեց։ Եվ այդ թվերին 1870-69-71-72 Հակոբ Պարոնյանը, երգիծաբանը, գրում է սահմանադրության մասին։ Բարդուղեմյոս աղա, պես ինչա, Բարդուղեմյոս էֆենդի, ասում է, ինչպես են գործել այդ, ասում է, աղեգեն քեզ չեն, ես այդ թվերից եմ ասում։ Ասում է, գիտես որ, աշխատանք չունեցողներին հիմա, ով որ չի աշխատում, պարգևատրում են, թե պատժում են իր, ինչ կսես ասում է, ուրեմն հարկավոր է մի հատ աշխատանք կատարել։ Ասում է, ահա տեսեք, Պարոնյանն ասում, թե մեր ժողովուրդը ինչքան է վարժվել չաշխատելու սահմանադրության մեջ, երկրի մեջ, կոլսայի կյանք ասա ցուցաբերում, ոչ թե գավառները, գավառներից լուրջ չկա, բայց երգիծաբանը ասում է, որ սահմանադրությունից հետո սա հանգստացել են և պահանջ չունեն, այսինքն այն հրահրումները, որ վերջացան Զեյթունյան ապստամբությամբ անգլիական կողմից, որը հետո Կիպրոսը վերցրեց այդ պատմություններից հետո, Սուլթանը տվեց, ասես ձենդ կդրի իմ ներքին գործերին մի խառնվի, ասես ներկայացրեք պատմությունը, հետո Ֆրանսիան երևաց, որ ենի Կիպրոսը տարավ, ասես մի բան էլ ես փրցնեմ Օսմանյան կայսրությունից, որտեղ արդեն Օսմանյան կայսրության վրա հարձակված և խացնում է Եվրոպան, չէ, և մենք, որ ասում էիր, չարտվեցանք, ի՞նչ պատրվակով պիտի խացնեին Օսմանյան կայսրությանը, հայերին չարտելու պատրվակով, ճիշտ է, որտեղ հետո 1878-ին Բեռլինի խորհրդաժողով պիտի լիներ, և Խրիմյան հայրիկներ պիտի ասել եկել են մեր անունով, որտեղ մեզի շերեփ տարան, սաղ մեզի բան չմնա։ Ես ես պիտի պատմությունը պատմես, թե չէ ենթակա չկա խոսակցության մեջ, ով ում ջարդեց, ինչի ջարդեց, պատճառը ինչա, աշխարը գիտի, մեր լսողներն էլ գիտեն, որ Եվրոպան Օսմանյան կայսրությունը պիտի քանդեր, և այդ քանդելու համար պատճառ էր պետք, պիտի ստեղծվեր Պաղեստինյան պետությունը Իսրայել, Իսրայելը ուզում էր փրցնել իր տարածքները Սուլթան Համիդից, հանդիպեցին Կարասոյի հետ, որը պալատի մեջ էր աշխատում, որ հետո քո ասած երիտ թուրքերը պտի և դրա ղեկավարը դառնալ, որը 908-ին հենց ինքը պտի ձերբակալել Սուլթան Համիդին, այս բոլորը պտի ժամանակի մեջ տեղավորվի, Սուլթան Համիդը հայերին համարում էր իր հավատարիմ հպատակները, եթե պտի չմորանանք։ Չէ, մեկ վարգան, նորեն գսեմ։ Չարտերը ուր ես կալիս։
Հասը գնենք սենց, Սուլթան Համիդը հայերին էր սիրում, թե հրեաներին, պատասխան, լսում եմ քեզնից, ում էր շատ սիրում, ում էր հարգում, ում էր վստահում. Հասը չէ սիրել կամ չի սիրել, հասը հան է, որ մենք որպեսի զոր, մենք ունեցանք ատխնդիրները, ասենք է մեզի ճարտեցին, իմա դուն մի դրսես բաջարներ գան, որ հայում ճարտենք. Ամբողջ հրյան ասեց երկու տարի առաջ, որ մենք եղանք պատճառը հայության ճարտին, դու մինչև եսոր ուրիշ պաներ ես ասում, Սուլթան Համիդի ամբողջ կայսրության ձուգի քարտը հայերը եղան, և երիտ թուրքերը, որոնք Եվրոպայում ձևակերպեցին, ոչ թե Սալոնիկում, հետո եկան Եվրոպայում ձևակերպեցին, հետո եկան Սալոնիկի արևելյան, ֆրանսիական արևելյան օթյակ մասոնականի մասնաճյուղի մեջով մտան հեղափոխություն արին դաշտակցությունն էլ հետը, և 1909 թվականին, երբ որ Ադանայի ջարդեր եղան, դաշնակցությունը այդ ժամանակ երիտ թուրքերի հետ էր, և նրանց մամուլը գրեց, սա պրովակացիա է, սա հայ և թուրք հեղափոխական ընկերակցության խախտումը, մենք չենք հավատում այդ դրան, ես էլ պտի ասվի, թե չէ բնդուկի պես ջարդում ենք, կո ջարդերը ջարդերը, պտի ասես ինչ եղա։ Հիմա շարունակենք, բայց մի բան դա։ Ես խնդրում էի քեզ մինչև գայր 21 թիվը, որը ես ստիպած եղա նախաբանով պատրաստել, որ Օսմանյան կայսրությունը ուտվում էր Եվրոպայի կոմից, արդեն հրյաները տեսա Սուլթան Համիդի իրանց ոչ երգիրը կծախի ոչ բան, ոչ է կնվիրի, չնայած կոկորտից պրնել էին ամեն ձևի, բայց մի մոռացի, երբ որ զգաց իր կոկորտի ծրյաները բռնել են Սուլթան Համիդը, 1902-3 թվերին Պաղեստինում օրենք հանեց, ասեց, որ Պաղեստինի տարածներում այն արաբները, որոնք հողը չեն օգտագործում, չեն վարում, չեն ցանում, պիտի անպայման հանեն ծախելու, և այդ ժամանակ հրյաներին չնվիրեց, բայց հրյաները Պաղեստինից սկսեցին հողեր առնել այդ օրենքի հիման վրա, բայց էլի կոկորտը չթողեցին, ասեցին մենք էտի չենք ուզում, չնայած մի քանի ազարներով առան, բայց հետո էլի շարունակեցին մինչև հեղափոխությունը, այսպես պտի ասես, մինչև Սուլթան Համիդը կհասկանար, որ ինքը չի կարա մեջերը լողա Էսկո Մենկով, արդեն ուշ էր։ Հիմա մայիս 24-ին 1915-ը Ֆրանսա, Բրիտանիա և Ռուսաստանը ճանաչեցին, ասենք թե, որ մարդկության և քաղաքակերպության եղներ գործ եղեր է, ասենք թե գուզեմ ասել, որ սա շատ կարևոր է նորեն, երբ գսենք, որ Ֆրանսա 2001-ին ճանաչեցավ հայկական ցեղասպանություն, լավ, առաջին անգամ չէր, գուզեմ ասել, որ անժամանակ նար և Հայաստանի տարածքի վրա Ռուսաստանը, Բրիտանիա և Ֆրանսա ճանաչեցին մարդկությունի և քաղաքակերպությունի եղն գործ եղել են, և սա բավական կարևոր է, և այսօրվան օրինակ ամերիկականի սենյակը, որ ճանաչեցին հայկական ցեղասպանությունը, այդ իմքի վրա ճանաչեցին հայկական ցեղասպանությունը. Հիմա Վանի և Զեյթունի հայերը անժամանակ անոնք կալ սկսան զենքերը բռնել, որովհետև ասկացան, որ մենք վտանգ կնալ գուկա, և ստիպված էին իրենց պաշտպանելու։ 1915-ը մոտավորապես 5000 հայեր, որ մեջը 912 մարդ կար, մուսալերը կացին իրենց ապահովելու համար, և անժամանակ ֆրանսական նավերը իրենց դեղափոխեցին Պոխսայիդ Եգիպտոսում, և անոնք են, որ ստեղծեցին արևելյան գունդը, ասենք թե լեգիոնը, ադալ շատ կարևոր է, որովհետև
եւ իմանանք արևելյան լեգիոնը որտեղ են գուկա, եւ պետք է իմանան, որ մուսալերսիներից գուկա այդ լեգիոնը։ Այս նույն ժամանակ արևմտյան Հայաստանի տարածքի վրա այդ սպանությունները եւ սպանությունը շարունակեցավ, եւ 1916-ը Ֆրանսիա եւ Բրիտանիա պայմանավորություն ունեցան, որ պետք է Ռուսաստանին հետ դարբեր մանդատներ ունենան այդ արևմտյան Հայաստանի տարածքի վրա եւ Կիլիկիայի վրա։ Դա այն ժամանակ գաբույտ զոնան, որ ֆրանսականն էր, գարմիր զոնան եւ մեզոպոտամիան, որ բրիտանիկի մանդատն էր։ 1917-ը Բողոս Նուբատ-փաշա ներկայացնեց միջազգային Հայաստանը Ֆրանսայի դիմաց մեմորանդումի միջոցով, եւ օկտեմբեր 17-ին բոլշևիկները, որ ասենք ուշ բռնեցին իրենց տարածքի վրա, ճանաչեցին Տաշկա Հայաստանի հայերի իրավունքները։ Այդալ շատ կարևոր ժամանակն է, որովհետև Տաշկա Հայաստանի հայերի, ասենք թե արևմտյան Հայաստանի հայերի իրավունքները ուղղակի Ռուսաստանը ճանաչեցավ, բայց ազգային հայկական դելեգացիայի անդամները եւ Բողոս Նուբատ-փաշան հրաժարվեցին այդ ճանաչմանը, եւ ադալ պետք է իսկապես նշենք, որ չուզեցան այդ անկախությունը ունենալ, եւ Տիֆլիսի ազգային խորհուրդը ինքը գոչ չրավ, որպեսի ամբողջ այությունը բերգե արևմտյան Հայաստանը 1917-1918-ին։ Ադալ պետք է շնորհքով նշենք, ասենք թե Ֆրանսիա այն ժամանակ ինչ գսեր. մենք պատրաստ ենք արևմտյան Հայաստանի անկախությունը ճանաչել, եթե հայերը գրնան դիմանալ եւ ասենք թե ըստիացեն բանակը դիմանալու համար։ Մինչեւ ասենք թե օկտեմբերի մարդիկներ արխրգեցին ճիշտ ասած դիվորները պատրաստելու համար օկտեմբերին, տեկտեմբերին 1917-ը, բայց մեր գլուխները այն ժամանակ լրիվ հրաժարվեցին։ Այդպես պետք է շնորհքով ասենք թե ներգայացնենք։ Գլուխները ովքեր են, Արմենակ գլուխները։ Նորեն գսեմ, հայկական ազգային դելեգացիայի եւ Տիֆլիսի ազգային խորհուրդը։ Դրանք գլուխներն են։ Այն ժամանակ մեր գլուխներն էին։ Ֆրանսա ասենք ազանգոս ներգայացնենք, Ռուսաստանը ստիպված է այն ժամանակ փոխել իրենց քաղաքականությունը, եթե հայերը գրաժարվեն իրենց անկախությունը, Ռուսաստանը ստիպված պետք է փոխել իրենց քաղաքականությունը, եւ Բրիտանիայի եւ Ֆրանսայի տարբեր պաշտպանեցին արևմտյան Հայաստանը Բրիտանիայի հետ եւ Ֆրանսայի հետ։ Եվ ածևով ասենք թե մնաց առանձին Ռուսահայաստանը, որ 1918-ին մայիսի 28-ին դեկլարացիա արին իրենց անկախությունը։ Արմենակ, մեզի պարզապես կպատժես պատմության այս տեղեկությունների համար, գիտես, եթե մենք հանկարծ ասենց գնանք այս ձևով, ամբողջ 14 թվից մետար 17-18 թիվը միանգամ չասեցիր, որ Եվրոպան պատերազմի մեջ էր, առաջի համաշխարհային պատերազմը։ Ռուսաստանը սովետական եղել է տաճկը Հայաստանին, պետք է բանտա 17 թվի օկտեմբերին։ Այնգեր 17 թվին Ռուսաստանը պատերազմի մեջ էր, չէ՞։ Այո, Գերմանիայի հետ, Թուրքիայի հետ, Ֆրանսիան, Անգլիան, Ֆինլանդ, բոլորը խառնված են իրար։ Ինչի մասին է խոսքը, ինչ անկախության մասին է խոսքը, եւ ինչ
հայկական պատվիրակության եւ թիլվիզում նստած կառավարիչների գլուխների մասին է խոսքը։ Պատերազմ է գնում Թուրքիայի, Ավստրո-Հունգարիայի, Գերմանիայի դեմ։ Դաշնակիցներն էլ հայտնի են ովքեր են։ Այդ ժամանակ ոչ կար ասած խաղաղ խաղաղ պատմես, թե արևմտյան Հայաստանը ասենց ռուսները ասեցին, նրանք չհամաձայնվան։ Ասես պատմություն չի լինի։ Բա իսկականություն սենց է, որ հաշարվեցին։ Իսկականը որն է ունի ասա։ Հաշարվեցին, հաշարվեցին, որովհետև թիմեցին։ Ես չեմ հասկանում, հայկական պատվիրակությունը, որը արդեն Եվրոպայում, Ֆրանսիայում, Գերմանիայում չէին դրանք, դրանք արդեն հանդիպում էին արաբական լիդերների հետ, հրեական լիդերների հետ եւ հայկական եւ Թուրքիայի պարտությունից հետո որոշում էին, որ երեք ազգեր պիտի Թուրքիայի մարմինը ուտեն, այսինքն պիտի բաժանվեն հրեական, հայկական եւ արաբական ազգերի մեջ թու Օսմանյան կայսրությունը, ասենց են որոշել եւ հայկական պատվիրակությունը դրա մեջ էր։ Հիմա մեկ օրինակ դամ քեզի 1992-ը, 1992, այո, ահա, Արցախից ոչ մի բան չէր մնալ, բացի Ստեփանակերտը եւ Վլաչինը, մնացած դարաշները արդեն օկուպացված էին, եղա՞լ։ Բայց վերջնաբես ստեղծեցինք արձիվ գումարդակները, որպեսի էրտան զողվեն եւ ազատվեն այդ Արցախի մնացած մասերը, Մարդագերտը, Ադրուտը եւ այլն։ Հիմա գուզեմ ասել քեզի, որ գրնայինք այն ժամանակ, ասել գրնայինք, ասել ա պետք չէ, արդեն վերջացավ, արդեն ով իսկապես ուշադրություն գնե Արցախից, որին համար կարեւոր է Արցախը։ Հիմա նոր, հիմա ինչ գուզեմ ասել, գուզեմ ասել, որ հայերը ոտքի, եթե ոտքի չլան, որպեսի ապահովեն իրենց տարածքները, ով պիտի ապահովի իրենց տեղը։ Հիմա ոչ Ռուսահայաստանի գոմեն, Թիֆլիսի գոմեն գոչ չհավ, ոչ Բոսնու Բարպաշայի գոմեն գոչ չհավ, որպեսի թիմանան կեմալիսների դեմ։ Հիմա այս երևումա ինչ, երևումա, որ երբ հայերը գմիանան թիմանալու համար, անժամանակ գրնան իրենց տարածքները բայել, այս եթե հայերը չեն միանալ, ասենք ես այերի մասին է խոսքը, ասենք թե գլուխների մասին է խոսքը, անժաման ադամ կբադայի, բայց ադամեն ինչը, որ գսեմ քեզից, բաջար չեն, որ ստուն պիտի ոչինչ ասնես սովորական ժողովուրդը։ Ասենք թե լավ, մենք գներգայացնենք պատերազմի խնդիրները, սա մեկ բան է, պատերազմի կռվում հիմա Դոն Գիխոտը բանը հողմահացների դեմ, ժողովրդի պատմություն եք սովորացնում, թե ինչոր ուզում ենք ասենք, ինչ ենք ուզում ասենք այսօր վարդման։ Նայեցեք, Մարահայի ջարդի մասին, ասենք թե լավ, պատերազմը կա, հայերը մի գոմ, Ադրբեջանի բանակը մյուս գոմ, բայց չես էլ է, որ ադրբեջանական բանակը իրավունք ունի ոչնչացնել ամբողջ հայությունը։ Պատերազմը չես էլ է, որ ամիջապես պիտի բոլոր սովորական ժողովուրդը ոչնչացնելը։ Հասկանա՞ս ինչ կուզեմ ասել։ Հա, կհասկանամ, իհարկե կհասկանամ։ Բայց ո՞ւմ եք բողոքում, էսի այս երկուսը, որ նստած են Լուդվիգին եւ Արամին, դրա դեմ ենք մենք խոսում, որ ոչ մի բան չեն խոսում։ Դա դեմ կանում, իրանց են դադում, ո՞ւմ ենք դադում, չեմ հասկանում, ո՞ւմ ենք մեղադրում։ Եթե չեմ, երբական չեմ տեսնում։ Գուզեմ ասել, որ ես կներգայացնեմ պատերազմը եւ ինչպես ֆրանսասիները մասնակցեցին ադամեն ինչը, բայց ոչ մի ձևով, այդ մենք ուժերի պատճառներով, ոչ մի ձևով պատճառ չէ, որ տուն հայոց հայերը ոչնչացնես կամ մաքրես մի տարածքի վրա։ Ասենք թե լավ, պատերազմը պատերազմ է, մենք հասկացանք, որ պատերազմ է, բայց չի նշանակի ամիջապես որ տարածքի հայերի Արևմտյան Հայաստանի մասին, Արևմտյան Հայաստանի վրա որ մաքրեցին հայությանը, Սուլթան Համիդը չկար արդեն, դի գիտես, շարունակությունն է,
Ո՞վ արեց էդի։ Երիտուրքերը օրտակորզեցին, պատերազմը, այդ պրոսեսը, ցեղասպանության պրոսես շարունակելու համար։ Գեցի, 1914 թվականին, հունիս ամիսներին, Էրզրումում տեղի ունեցավ հայ հեղափոխական դաշնակցության 8-րդ համագումարը։ Պատերազմը չի սկսել։ Մինչև 14 թվականի հունիսը, օգոստոսին սկսի արդեն։ Համագումարը տեղի ունենում։ Եվրոպան նշանակել է արդեն հայկական վիլայետները, պետք է հազդա ժողովը մտնի եւ առանձնացնի։ Համագումարն էլ տեղի է ունենում։ Բացի նրանցից, որ գիտեն պատերազմի սկսման ժամը, օրը եւ պատճառը, մի քանի հոգի ուրիշ մարդ չգիտի։ Եվ համագումարը տեղի ունենում Էրզրումում։ Երի թուրքերը այդ համագումարի ներկա է, ինչ է։ Այդ ներգրավեցին, ես դիմեցին հայ հեղափոխական դաշնակցության համագումարն։ Այո, ներկա է, դիմեցին։ Ինչ է։ Ես դիմեցին դաշնակցությունը, որովհետեւ դաշնակցությունը միանա իրենց հետ։ Նորեն, ամա իրանց հետ է, մեջլիսում պատգամավոր ունի, դեմոկրատական ժողովրդական հիանդրություններն արե։ Ո՞նց ես ասում միանա։ Արդեն միանա կոալիցիայի մեջ է, դու երի թուրքերի հետ։ Միանա լսերը Ռուսաստանի դեմ գրվելու համար։ Ո՞նց միանա։ Ասենք իրար հետ են, ասած միանա։ Որոշումը չի ներգրավեցին։ Որոշումը չի ներգրավեցին։ Այդ որոշումի մեջ ի՞նչ նշված է։ Նշված է, որ դաշնակցությունը չուզեց երի թուրքերին հետ միանալ Ռուսաստանի դեմ գրվելու համար, չէ՞։ Այտենց չի։ Այդ գրած է, որ դաշնակցությունը չի խրախուսում, չի ցանկանում, որ Եվրոպայի խառը վիճակներում արդեն իրար հայոյում են բան, թե վատա դրությունը լարված է, ամեն ինչը լարված է, որ եթե հանկարծ պատերազմը լի, Թուրքիայի պատերազմի մեջ մտնել չի խրախուսում, որովհետև այդ պատերազմը վնաս է արևմտյան Հայաստանի նաև ժողովրդին։ Այս ձևից ձևակերպվեց, եւ հետո եկավ բայց, հետևից եկավ բայցը։ Եթե հանկարծ ինքը պատերազմի մեջ չի մտնում, վրան են արձակվում, ինքը ինչ պետք է ասի, թե չենք ուզում պատերազմ, բայց եթե հանկարծ Թուրքիային ներքաշեն պատերազմի մեջ, այսինքն ագրեսիա անի Ռուսաստանը, եսին Պարսկաստան, Անգլիա, ապա հայերը, Թուրքիայի մաբրող հայերը, մեկ մարդու նման կմասնակցեն հայրենիքի պաշտպանությանը։ Հայրենիքի, ի՞նչ հայրենիքա էսի։ Էսի նոր Թուրքիանը դեմոկրատանացված, առանց սուլթանի, այդպես էին ասում իրենք, եւ որի գլխավոր կուսակցություններն են դաշնակցություն, երի թուրք մանրմունդեր կուսակցություններ, բոլորն են սոցիալիստական, ընկերվարական հիմունքներ, մարդը մարդին բարեկամը, ընկեր, եղբայր, ազատություն, աշխատավորը պիտի տիրի, կորչ չեն բռնակալները, այս կուսակցություններն են։ Եվ այս ձևի որոշվեց, որ եթե հանկարծ պատերազմ եղա անհասկանալի պատճառով, ապա հայերը կմասնակցեն։ Եվ հայերին արդեն տվել էին մնացած բոլոր ազգերի հավասար զինվորական ծառայության օրենք, որը որ Սուլթան Համիդը չէր տալիս։ Սուլթան Համիդը որ չէր տալիս հայերին զինվորական ծառայության պարտադին օրենք պատերազմների ժամանակ, որովհետև մտածում էր, բա երկիրով պետք է կերակրի։ Այս մարդիկ ցանում են, հավաքում են, զինվորիսով պետք է կերակրի։ Դուք մնացեք տունը, ասում էր, դուք աշխատանքով զբաղվեք։ Իսկ այն մնացած ազգերը, որը ամբողջ օրը թափառում են այս կոմենո խուժանությունը, ես դրանց զինվոր կսարքեմ։ Էսի Օսմանյան կայսրությունն էր։ Բայց երբ որ ինքնալուծ թվի հեղափոխություն եղավ, փոխվավ։ Հիմա ասեցին, բոլորդ էլ պիտի գաք, կարող եք գալ արդեն պատիվա։ Մինչև այդ ասում եմ, մենք երկրորդ սորտի քաղաքացիներ ենք, որ մեզի բանակ չեն տանում։ Էս ի՞նչ բանա։
այս շարժումը սկսեցին։ Ինչպես սովետական Հայաստանի մեջ ասում էին, «Էս ինչի են մեր հայերին տանում Ռուսաստանները բանակ ծառայացնում»։ Էս խոսակցությունը, այնքան որ պետությանը դեմ լես, հետո իրանք իրանց տալղաները անեն։ Էս է խոսակցությունը, ուրիշ բան չկա։ Բայց երբ որ Հայաստանում զինվորը սկսեց Հայաստանում ծառայել, իրարը սկսեցին սպանել, քերթել և գողական օրեկներ հնարել։ Այդ մասին չեն խոսում, ազգային բանակա։ Բայց այն ժամանակ ասում էին, ինչ են հայերին տանում Ռուսաստան, էս ինչ պատմություն է։ Հիմա Սուլթանը բանակ չէր տանում հայերին, ասում էին, «Էս ինչի՞ չի տանում, մեզի երկրորդ կարգի է անում, մեր իրավունքները բան»։ Էս էին խոսում։ Երի թուրքերը եկան մտցրեցին բանակ, 300,000 հենց առաջի երկու ամսվա մեջ ճարտեցին աշխատանքային գաղութներում։ Եվ Արամ Մանուկյանն էլ, որի պատվով նշում են ինչ-որ ամյակը, թող Բախտյոլում մեռած դաշտակության ներքին գործերի նախարարը, այդ օրերին 14 թվականին, սեպտեմբեր, երբ որ Թուրքիան պատերազմի մեջ էր արդեն, ներքաշված անօրինական պատերազմի օրենքները խախտելով, հայկական վիլայետներից հայ երեխաների բանակ էր հավաքագրում, թե տեղյակ չես, ելնելով դաշտակության պարտավորություններից։ Էս է պատմությունը, դու ինչ ես մեզի պատմում, չեմ հասկանում։ Բայ ասեմ քեզ ինչ կպատմեմ, կպատմեմ, որ ինչ կներգայացնես շատ կարևոր է, բայց չսել է, որ տուն պիտի պատճառ մնե, որ ժողովուրդն ոչնչացնես։ Ասեմ թե լավ, այո ընկեր, ժողովուրդ ոչնչացնելու բոլոր հիմքերը հիմա այն գլխից պետք է ասենք, ասեցինք, որ Թուրքիա Օսմանյան կայսրությունը պետք է ոչնչացվի, խնդիր համար առաջին, ի՞նչ ձևով պետք է ոչնչացնե, ներսից պետք է մի ուժ հանենք։ Վիեննայում, Ժնևում, Շվեյցարիայում սկսեցին հայ ուսանողներին, հայ հարուստների երեխեքին մեջը մտցնել ընկերվարական սոցիալիստական գաղափարներ։ Եվ ստեղծվեց ռամկավար ազատական կուսակցությունը, արմենական, հետո սկսեց դաշտակցը։ Սրանց նպատակը ի՞նչ էր, հայ ժողովրդին ազատել Օսմանյան կայսրը ծանր լծից, ինչով, ընկերվարության հիմունքներով։ Սկսվեց, ոչ մեկի մտով չանցավ, որ էսի հրեան է անում, որպեսի այի արյան գնով իր պետությունը սարքի։ Եվ այդպես է եղավ, հիմա մենք բոլորս գիտենք, դուք չգիտեք էդի։ Բայց ասում ես, հազար տարելի է այդքան մարդու կոտորը։ Այո, ասում ես, այդ մարդը կարա կոտորվի սովետական շրջանում, 1988 թվականի օպերայի հրապարակում, կարա կոտորվի Զովարտնոցում, կարա կոտորվի Արազդայանում, կարա կոտորվի Ղարաբաղում, Սումգայիթում, ամենտեղ, որտեղ խելք չկա, հետո խելք չեղա, կոտորածը պատրաստ է։ Հասկանալու է, ուրեմն ես օգտագործում եմ, ինչ որ մեկը օգտագործում է, դու իմանաս, գտնես, ով է օգտագործում, թե չէ որ ասես, ինչի եք ընձիս են ծանում, ես ես ինչ եմ անում, ասում ես, բայց գիտես ինչի համար են անում, չգիտի, մինակ լաց ալլու, քտիտ տակը Սովետը ջարդեցին, քտիտ տակը սովետական ժամանակ, պատճառը չգիտեք մինչև հիմա, ինչի համար է դեղած։ Բայց խնդրի շարժառիթը, բուն միտքը, բուն միտքը ինչ է։ Ով է շարժում ես ամենը, եթե ցեղասպանությունի մասին է խոսքը, ջավախքին այդ նախադասություններով կտանեն էլի այդ ուղղության վրա, հետո կասեն, ջարդեցին, փշրեցին։ Հիմա արդեն ասում են, 80,000-ը պետք է թիլվիզետային սովածությունից փրկվեն, չթողեցին այն ժամանակվա 18 թվի վրացական իշխանությունը, ջարդարար են, արդեն հերում են, դու ջարդարար ես, ջավախն է ջարդվող է, ինչ եք կեցե ասում է, հարցակվեք մի անգամից ջավախի հարցը լուծեք, չեք տենում ձեր համար պայմաններ ենք ստեղծում, ճիշտ այնպես, ինչպես Օսմանյան կայսրության ժամանակ հայերի համար պայմաններ էինք ստեղծում, տեսակ ինչ լավ արեցինք։ Հիմա նաև խելոք մարդ չկար, որ ասեր, ես ինչ եք անում, արա։ Ես կուզենայի միջամտել խոսակցությանը, Արգելի Ստեփան, կուզենայի միջամտել խոսակցությանը, շնորհակալություն։ Բավականին ուշադիր լարված լսում էի խոսակցությունը, փորձելով հասկանալ բուն էությունը մեր խոսակցության։ Եթե մենք խոսում ենք
մեր ազգի պատուհասի մասին, սպանության, ցեղասպանության, եթե փորձում ենք գտնել մեկին, որը որ հրահրող եւ կազմակերպիչներ, սա մեկ այլ հարց է։ Եթե մենք փորձում ենք համընդհանուր ընդգրկված ձևով ներկայացնելու, թե ինչ է իրենից ներկայացնում ցեղասպանությունը Արևմտյանը, ուրիշ հարց է։ Եթե մենք փորձում ենք այս համատեքստի մեջ ընդհանուր եզեր գտնել այսօրվա մեր իրականության հետ, նկատի ունենալով Վրաստանի Հանրապետության տարածքում գտնվող վիրահայերին կամ ճավախքահայերի ապագան, սա էլ մեկ ուրիշ հարց է։ Ես կուզենայի այս հարցին մոտենալ հենց այս տեսանկյունից, որտեղ պատմական փորձը մշտապես մեզ ցույց է տալիս, որ մեր գլխին սարքում են, մինչև մենք կարողանում ենք հասկանալ, թե վտանգը որտեղից է գալիս, արդեն փորձանքը կատարվում է։ Համանման վիճակ էր 88 թվականին Ադրբեջանում, չգիտեինք ինչ էր կատարվում, ով էր մեղադ, ով էր ստեղծում, ով։ Մենք վերջում արձանագրեցինք, որ տեղի ունեցան ջարդեր եւ հայերությունը ստիպած պետք է դուրս գար Ադրբեջանից։ Բնականաբար այս խոսակցության մեջ չէի ցանկանա քննարկել հայ-ադրբեջանական խնդիրը, բոլորիս ակնհայտ է եւ պարզ է։ Կուզենայի անդրադառնալ ջավախքի հարցին, ինչու տեղին ունում խմորումներ, որոնք այս պահին անհասկանալի են, թե ով ինչ է ցանկանում։ Եթե մենք նայում ենք վրացական կողմին, ապա տեսնում ենք, որ վրացական կողմը որևէ ազդակներ չի ուղարկում ջավախք ինտեգրման խնդիրների հետ կապված, ներքին ստրուկտուրաներ ստեղծելու հետ կապված։ Եթե մենք նայում ենք հայկական կողմին, հայ պետության կողմից նույնպես ազդակներ չկան։ Նայում ենք ներքին ջավախքի խնդիրներով զբաղվող, տեսնենք կլանային համակարգի աշխատում։ Ինչ հարցադրում այստեղից, որն է լինելու ջավախքի ապագան այս համատեքստի մեջ, ինչ կարող է կատարել ապագան ներողություն Արամյան, արմայնակի ասած չարթերն են, չարթերը, որ ասում են փոփոկի նման ջարդեցի, չէ՞։ Ջավախքը հայաթափման տակ է կանգնած, ոչ մի ջարդ, ոչ մի ֆիզիկապես, բոլորը ձեռները լվացել են, պայմանները նենց են ստեղծել, որ աշխատանք չկա, դբրոշ չկա, գործ չկա, բան չկա, ում համարը ստեղծես կթողնի կետա։ Հենա Գերմանիա էս ասե, ո՞նց էս ասե, ճակատագիրը չփապմես, Ֆրանսիա էս ասե, ո՞նց էս ասե, ես Ամերիկա եմ, ո՞նց եմ ասել, ինչից ես եկե, թուրքական յաթաղանից ես փախե, չէ, բա ինչից ես փախե, Եաբրել չի լմաս մեզ, ավազականոցա։ Նույն բանը ասում են Արևմտյան Հայաստանում արդեն Զեյթունի ապստամբություններն ու մնացած բանկով Օթոմանի գրավողները, նույն բանը չեն ասում, Աբրել չի լում, այդ ազգություն Աբրել չի լում, սեփական երկրում Աբրել չի լում, ասում ես ու յալլա։